Շնորհակալություն, պարոն Գևորգյան, քանի որ դուք ինքներդ մեծ հաշվով այլ բնագավառների անդրադարձական տարեկան հաշվետվությունը խոսեցիք ծաղիկների շուկա եւ այլն այլ հարցանը հետաքրող հարցով, ես էլ փորձեմ ցույց տամ շեղվեմ օրակարգից։ Երկու հարց։ Հիմա առաջինը, տեսեք, ասում եք, մենք բացահայտեցինք հակամրցակցային համաձայնություն ձվի շուկայում։ Հիմա այդ պահին սպառողը բարձր գնով վճարեց, ինչ որտեղ նաև հայուեց իշխանություններին, հետո դուք վարույթը հարուցեցիք եւ պարզվեց, որ հակամրցակցային համաձայնությունն է։ Ոնց անենք, որ ոչ թե հետևանքի հետևից ընկնենք, այլ պատճառը կանխարգելենք, այս մեկ, եւ քանի որ նաեւ բենզինի շուկայում որոշակիորեն փոփոխություններ կա, առիթը օգտագործենք նաեւ ձեր ուսումնասիրությունները, խնդրում եմ ներկայացրեք, ինչքանով է օբյեկտիվ, ինչով է պայմանավորված այդ նավթի տեսակարգը շրը բենզինում, որը որ պարոն Շաբոյանը ներկայացնում էր, փոխվավ, թե մնացել է նույնը, ուղղակի այլ դինամիկայի է եղել, ինչն է պատճառը, ինչքանով է սա օբյեկտիվ, եթե ունեք նախնական տեղեկություններ, քանի որ սա էլ նաև հնարավորություն է երկխոսելու և հանրությանը տեղեկատվություն տալու, այս մասով խնդրում եմ տրամադրեք։ Շնորհակալություն, շատ լավ հարց էր, ես չէի կարող իմ նախաձեռնությամբ դրա մասին խոսել, բայց որ դուք հարց տվել եք, ուրեմն ես անկեղծ կպատասխանեմ։ Նախ, ուրեմն իմ համար անհասկանալի է այն պահանջը մեր հանձնաժողովին, որ նախապես կանխեիք։ Նախապես կանխելու մեկ ձև ունենք, երբ որ մենք ուսումնասիրում ենք և ասում ենք, որ նմանատիպ խնդիրներ են վրա հասնելու։ Որ մենք նախապես կանխողն է, պետք է լինեն քաղաքականություն մշակող մարմինները, մենք կարանք ազդակ տանք, այսինքն չեք ենթադրում, չէ, որ դեռևս խախտում չեղած հանձնաժողով վարույթ սկսի և ենթադրյալ, այ ասենք դուք խախտում եք անելու և դրա համար մենք ձեզ հիմա եկեք գլխից պատասխանության ենթարկենք, որ չանեք։ Իհարկե ես հասկանում եմ, որ սպառողը հանձնաժողով, նախարարություն կամ որևէ այլ մարմին չի տարբերակում, սպառողի խնդիր ունի, սպառողը ասում է հարգելի պետություն, կապ չունի խախտման արդյունքում, եթե ոչ խախտարություն, իմ ապրանքի գինը, ձվի գինը ոչ օբյեկտիվ պատճառներով թանկացել է, դա անցյալ տարվա մայիս տարիը չենք փաստել, կանխակալ վերաբերմունք չէ, թանկացել է, հիմա դու պատասխանության ենթարկեցիր, չէ ենթարկեցիր, այսպես ասել իմ կյանքում չունի, այո, հա, իրավախախտումների սպեցիֆիկան է, բայց ով է ասել, որ երկրում միայն իրավախախտումները բացահայտող կառույցները պետք է սպառողի շահերի պաշտպանության զբաղվեն։ Հիմա ինչ են կարել նաև կանխարգելման համար, երբ որ մենք ուսումնասիրություն ենք ձվի շուկայի հրապարակում, ավելին երբ որ մենք անցյալ տարվա վարույթ արել ենք, ասել ենք, որ ես երևույթը լինելու է շարունակական, հիմա էլ ենք ասում, որ լինելու է շարունակական, քանի մեր պատկերացմամբ, մեր ուսումնասիրության շրջանակում գործողություններից որևէ մեկը չի կատարվել, Հայաստանի Հանրապետությունում ձվի սեզոնայնությունը կարգավորված չի, արտադրողները չեն կարողանում այդ կարգավորումը տան, լավ աշխատանքի արդյունքում ունեցել էին պրոֆիցիտ, ժամանակին ֆինանսավորվել էր 18-19 թվականի ընթացքում ձվի պրոֆիցիտ ունեցանք, այդ ձվի պրոֆիցիտի արդյունքը պետք էր արտահանել կամ որևէ ձև վերամշակել, դա պետք է այդ հարցի պատասխանը տա իմ գործընկեր նախարարությունը, էկոնոմիկան։ Հիմա եթե դուք դա այդ հարցի պատասխանը չեք տալի, ամառ ունենալու ենք էժան ձու, ձմեր ունենալու են քիշտանք, տոներին սպառման ծավալը մեծանալու, իսկ հավերի գլխականակը մենակ տոների համար չեն բերելու, չէ, ավելացնեն, այսինքն հավի գլխականակ ունի, ելեն օբյեկտիվ իրանց ասած կովիդ եւ այլն եւ այլն այդ պատճառները թողեմ իկում, ես ասում ամեն տարի ունենալու եք այդ խնդիրը, ընդ որում եթե մենք բաներ ենք անում, կանխատեսում են, մենք ուշակությամբ հավատացեք չես բան, մեր բոլոր կանխատեսումները հիմնված են վերլուծության վրա, հիմա ձեզ ասում եմ, որ նավթի և բենզինի գները 4 տարվա կանխատեսում, ընդ որում դա հրապարակային և տրվել է ԵԱՏՄ-ը բոլոր հակամնաշնորհային կամ մրցակցային մարմիններին, չի իջնելու, այսինքն իմացեք, հիմա ինչա կատարվում բենզինի շուկայում, բենզին շուկայում մենք ուզում ենք հասկանանք ոնց է հայտնվել Հայաստանի Հանրապետությունում ավելի էժան բենզին, այսինքն այլ երկրից է ներմուծում կատարվել, եթե ավելի էժան բենզինը, ինչու տնտես վարուն արդյոք տարբերակված են վաճառում ավելի էժան և ավելի թանկը, թե խառնում են իրար հետ էլի թանկնով են վաճառում, բենզինի շուկայում տեղի են ունեցել բավականին լուրջ փոփոխություններ, միայն այն հանգամանքը, որ արդեն տարբեր երկրներից ու անթատ տնտես վարուները մտնում դուրս գալի, դա արդեն նշանակում է, որ արհեստական որևէ խոչընդոտ չկա, այսինքն այս տարվա ներմուծողների անկեղծ ասած ֆիրմայի անվանումը նույնիսկ ես չեմ հիշում,
Այսինքն այն ավանդական ընկերությունները չեն։ Անկեղծ ասած, ես չեմ հիշում, նաև հրապարակում կար, որ Ռանոիլ, հա, ընկերությունը ձեռք բերվե որևէ փաստաթուղթ, ասում եմ պաշտոնապես հայտարարում եմ, գոյություն չունի ոչ ռեգիստրում, ոչ կադաստրում, որ Ռանոիլ ընկերությունը ձեռք է բերվե որևէ մեկի կողմից։ Հիմա մենք անկախ այդ ամեն ինչից, նաև ուզում ենք բացահայտենք, արդյոք կա մի բրենդի տակ գործող տարբեր ԱԶ-ների ընկերությունը եւ դրանք պատկանում են մեկ ընկերությանը։ Եթե լինի կհրապարակենք։ Նաև բարձրացրել ենք բենզինի շուկայում որակին առնչվող հարցեր։ Դրա լուծումնել ենք հրապարակի եւ ասել, թե ինչպես պետքա վերահսկող եւ քաղաքացու մշակող մարմինները լուծեն։ Բայց իհարկե ցանկություն չունեմ որևէ կերպ իմ նախկին հանձնաժողովի ղեկավարող նախկին ղեկավարի որևէ ասած մեկնաբան, ասած չլսեցի, եթե ինչը պետքա մեկնաբան։ Հիմա նույն ձևի ասում ենք, շաքարի շուկան կայունացել է, բայց դա չի նշանակում, որ գինի իջել է։ Հիմա կարագի շուկայում երկու ամիս հետո տեղի ունենալու գների բարձրացում։ Էլ եմ ասում, որ ասենց ասում եմ, մարկաս մտում է, թե մենք նստած ես ուղարկի տենց կանխատեսումներ եմ անում, չէ։ Այսօր արդեն Նոր Զելանդիայում ձեռբերման կարագի գները 4000-ից դարել է 6000 դոլարի կարգի։ Նոյեմբերին կանխատեսում կա, որ իջնելու է այդ գները։ Ես խոսում եմ ամենաշատ սպառվող ապրանքների մասին։ Էլ ինչ ապրանք եք ուզում ասեք, ասեմ, մոտավորապես ինչ է տեղի ունենալու, հա։ Այս երկխոսությունը շատ կարևոր է եւ շնորհակալ եմ, որ պարոն Ավանեսյանը չի լքել դալիճը, որովհետեւ երբ որ առանձին մենք մարմինների հետ խոսում ենք, այո, հիմա տեսեք հարցեր եք, չէ՞, առաջ ասում եք էկոնոմիկայի նախարարությունը, այսինքն պետք է լինի այդտեղ ռազմավարական լուծում։ Ձեր առաջի դիտարկմանը ինչ անենք հո ամեղության կանխավարկածը եւ այլն, ես միանգամից լուծումն եմ ասում, որտեղ ես էլ եմ մտածել այս հարցի շուրջ։ Օրինակ հիմա պետական գնումներում, որ մեկ ամբարեխիղճ ճանաչում, մենք իան սև ցուցակ ենք գցում։ Առնվազն ես հիշում եմ, որ ես այդ ձեզ առաջարկում էի, որ երբ որ նման կարգի արդեն դուք հիմնավոր այդ մարդն ընդունում ա, որ ինքը ըստ էության ամբարեխիղճ մրցակցություն արե, օրինակ պետական գնումների համակարգում չկան։ Հիմա ձեր նշած բենզինի սուբյեկտները, եթե ամը պետությունը ամենամեծ պատվիրատուն, հələ պատկերացեք երկուսը պետությունը որպես պատվիրատու զրկվեն, ինչ կլինի դրանից հետո, այսինքն այդ պատժամիջոցը ավելի էֆեկտիվ կլինի կանխարգելելու համար, այսինքն ես այս ուղղությամբ եմ տեսնում հնարավոր փոփոխություն, որտեղ ակնհայտ է, որ մի բանը չեք ուսումնասիրել, չեք բացահայտել ոնց անենք, բայց բացահայտելուց հետո նվազացնել կրկնվելու դեպքերի մոտիվացիան, սա եւս գործիքը կազմը, որը որ կարելի է իրականացնել, ու ձեզ այն շատ շնորհակալ եմ այդ կարագի գների իմաստով, որ դուք ասում եք փոփոխությունների միջազգային միտումները, բայց սա նաեւ ազդակ պետք է լինի, որ քաղաքականություն մշակվի, ինչպես ենք մենք անելու, որ չափնենք կարողանալու հայրենական ապրանք արտադրողներով փոփոխարինենք, եթե դա հնարավորություն կա։ Նույնը ձվի շուկայի մասով, հիմա որ թանկացում արդեն, ինչպես անենք, որ բալանսավորենք։ Հիմա շատ երկրներ շատ այլ մոտեցումներ են անում, բայց սա հենց ենթադրում է, որ էկոնոմիկայի նախարարությունը այս դեպքում պետք է որոշակիորեն կանխատեսելի միջավայր ձևավորի։ Հակառակ դեպքում ես համաձայն եմ ձեր հետ, հենց խնդիրը լինի, գալու է այդ խնդիրը բարձրաձայնվել, բոլորը ասել են, ինչ եղավ, ինչ եղավ, ինչպես եղավ։ Իսկ մենք պետք է անենք անենք, որ այդ ցնցումները չզգացվի։ Սա էլի կներեք, մի փոքր շեղվեցինք մենք երկուսս էլ, բայց քանի որ դուք ծաղիկների շուկան ասացի, կարծում եմ սա ավելի մեծ ազդեցություն ունեցող հարցեր են, քան ծաղիկների շուկան, դրա համար ես էլ ինձ թույլ տվեցի շեղվել։ Շնորհակալություն։ Ես իրականում շնորհակալ եմ հնարավորություն տալու համար, որովհետև մենք բազմաթիվ անգամ, երբ որ ոչ արդյունքային ցուցանիշներ են գրում, ասում են, որ այդ լոկ թվերը 100 վարույթ, ու պարոն Ջանջուղազյանը, քանի որ դրա մեծագույն մասնակիցն է, նա միշտ ասում է, որ այդ թիվը, եթե տակը բովանդակություն չկա, ոչ մի բան չի անելու, այսինքն։ Դրա համար մենք ուզում ենք ցույց տանք այդ հաշվետվությունը, որ հարաբերակել ենք, ուղղակի հասկանալի պատճառներով չեք ազգային ժողով ներկայացնեի, ինձ թվում է արդեն նոր ընտրված ազգային ժողովի հնարություն կտայս ներկայացնել, անկախ որ օրենքով նման պարտավորություն չկա, բայց ես գալի ներկայացնում եմ, թե բովանդակային ինձ ինչ է, մեր հանձնաժողովը ինչի եք պահում կամ ինչ գործ անում։ Հիմա ասեմ, ես չստացվի, որ մենք երկխոսություն չունենք էկոնոմիկային կամ որևէ նախարարություն, լա, ունենք, մենք հրապարակում ենք, բացի հրապարակելուց անձնապես ուղարկում ենք հասցեատերերի, մետ քննարկում ա լինում, ՄԶՎ շուկայում եղել ա քննարկում պարոն Գաբրելյանի մոտ մեր աշխատակցին։
գնացել են, ավելին ասեմ, մենք նաև բիզնեսի հասցեատերին են տալի, այս կանխատեսումները, նրանք իհարկե առանց առևտրային գաղտնիք բացահայտելու, կանչում ենք բիզնեսին, ասում ենք, որ հարգելին է շուկայում նման փոփոխություն է տեղի ունենում, գիտեք, որ Հայաստանում կա արդեն Կարագի նոր արտադրություն, այդ մարդկանց հետ կանչում աշխատում ենք, բայց այնքանով իշխանով մենք լիազորված ենք կամ հաճախ խնդրում ենք նաև, որ մեր գործընկերներ գան մեր հետ մասնակցեն, այսօր առևտրային ցանցերին կանչում, ասում ենք, որ սենց բաներ է, փոխեք մոդելը կամ մենք խորհուրդ ենք տալիս, այսինքն այդ աշխատանքը կա, բայց հանկարծ իմ խոսքի մեջ մեղադրանք չհնչի որևէ պետական այլ մարմնի, դա իմ գործը չի, ասածս այն է, որ հա նաև պրոցեսներ կան, որ դժվար են լինելու, դուք մեկ տարում չեք կարելու, այսինքն տնտեսական շղթաներ դնեք, կամ ուրիշ ձև կարող կանեք, ոնց որ եղել, արհեստական սահմանափակումներ դնեք, քվոտավորեք, ներմուծումը չլինի, որը այդքան է, կարծում եմ, լավ տարբերակ չի, բայց աշխատած տարբերակ է, իմ ասած այն է, որ հիմա պետգույքին ես ոչ եմ ասում, չի մի ժամ չես արել, երեք տարում, եթե կարողանան դա անեն, դառնալու հսկայական փոփոխություն, ընդ որում, բայց պետք է մեկ-մեկ մեր գրասները կարդակ հաշվության, օրինակ սպիրտի հետ կապված կոնյակի շրջանառությունը, որ մենք այլ կարծիք ունենք, քան մեր գործընկերները, կարծում ենք, որ ընդ գործընթացին վնաս մեզ են, ցեմենտի հետ կապված պարոն Թունյանը, որ մեկ օգտվում է մեր, այսպես ասած, ծառայություններից, ունենում ենք համատեղ արդյունք, այսինքն հա մենակով մենք այնպես չի, որ մենք փաստում ենք, որ մեր ասածը ամենաճիշտն է, մենք ասում ենք, եկեք խոսանք, մենք է ստեղծված ենք, ձեր կոմից, պետության կոմից վճարվող կառույց ենք, որ իրա կարծիքները տալիս է, ինձ թվում է ագին բան փոխվել է, բայց մեր հետ բավականաչափ խոսում եք, դուք ձեզանից, այսինքն ես հանձնաժողովը անդադ մեզ լսում է մեզից կարծիքը, այսպես բան չեմ հիշում, էլի, որ դուք դեղերով ուզել եք, ավիաընկերությունների դեպ կապված ծխախոտով ուզել եք, ցեմենտով ուզել եք, այն բանով, մետաղի ջարդոնով, այսինքն ինքը լավ համագործակցություն է։